Ան հոր եւ որդվո եւ օգույն սրբո ամեն աղոթում ենք Տեր դու իմաստություն շնորհ պարգևես աղոթում ենք օրհնես խոսքդ օրհնես խոսողին օրհնես լսողին ով Տեր որ այն ինչ որ քո կամքնա լսենք եւ հասկանանք օրհնյալ որդուդ անունով ենք խնդրում ամեն Այսօրվա պատգամը Ղուկասու ավետարան 15-րդ գլխի 11-ից մինչև 24 համարներն է Անարակ որդու առակն է։ Մի մարդ ուրեմն երկու զավակ ուներ, ինչպես բոլորս գիտենք, փոքրն իր հորն ասում է իմ բաժինը ստուր, բաժինը ստանում է, գնում է հեռուտեղ, անարակ կյանքով է ապրում, ամեն ինչ կորցնում է և գնում է մի ագարակ խոզեր արածացնելու։ Միշտ քաղցած, միշտ հոգնած, ուրեմն վերջը խելքի է գալիս, սխճում է եւ ասում է. «Քանի աշխատավորներ կան իմ հորտանը, որ առատ հաց ունեն, եւ ես էստեղ սովամահ եմ լինում, վեր կենամ գնամ իմ հոր մոտո, նրան ասեմ. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առաջ, եւ այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ վերցրու իբրև քո աշխատավորներից մեկը»։ Ուրեմն վեր կացավ, եկավ իր հոր մոտ եւ միշտ էր հեռու էր, հայրը տեսավ նրան եւ գթաց, վեր կացավ եւ վազեց նրան ընդառաջ։ Ուրեմն տղան գալիս է հոր մոտ, խոստովանում է, զղջում է, խոստովանում է եւ հայրը ներում է իրեն եւ հրամայում է ծառաներին, ասելով որ նրա հանդերձները փոխեք, նոր հագուստներ բերեք, մատանին մատն է դնում, նոր կոշիկներ հագցնում եւ ամեն ինչ փոխում է նրա կյանքում։ Եվ ուրախությամբ ասում է բերեք պարարտ եզը մորթենք, ուտենք, խմենք, ուրախանանք, քանի որ իմ որդին մեռած էր, կենթանացավ եւ կորած էր, գտնվեց։ Ուրեմն այս առակը այստեղ թողնենք, նորից կանդրադառնանք։ Մաթեոսի ավետարանի 3-րդ գլխում այսպես է ասում. «Այն օրերին Հովանես Մկրտիչը գալիս է Քարուզելու Հրաստանի անապատում եւ ասում. «Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է»։ Սա է այն մարդը, որի մասին Եսայա մարգարեն ասել էր. «Անապատում կանչողի ձայնն է. Պատրաստեցեք Տերոջ ճանապարհը եւ հարթեցեք նրա շավիղները»։ Այս անապատ աշխարհում սիրելիներ, մենք ենք այդ կանչողի ձայնն եւ պատրաստող ու հարթեցնող Տերոջ ճանապարհը։ Ճանապարհ դեպի մարդկանց սրտերը, որը պատրաստվում է մեր աղոթներով, բայց ինչպիսի աղոթներով, իհարկե այն աղոթներով, որ Աստու սրտից է խոսում։ Այստեղ պետք է, որ մենք Աստու աչքերով նայենք մեղավորին ու հասկանանք Աստու սիրտը, որ լի է գթությամբ իր մեղավոր զավակների հանդեպ։ Ինչպես որ անառակ որդու առակի մեջ հայրը հեռվից իր երեխային տեսնելով գթում է եւ վազում է ընդառաջ իրան։ Պատկերացնենք մի սովորական օրինակ այս օրերի լեզվով, որ ամեն մեկիս կարող է պատահել։ Մեքենայով գնում ենք ինչ-որ հասցեի, հեռախոսով խոսելիս իսկական ճանապարհի շեղվում ենք ու գնալով առաջ տեսնում ենք, որ սխալ ճամփի մեջ ենք։ Ինչ ենք անում։ Բնականաբար նախ կանգ ենք առնում, մտածում ենք, որ որտեղից սխալ ճանապարհ ենք մուտք գործել եւ հիշում ենք, որ օրինակ այդ պահին մենք հեռախոսով էինք խոսում, որ ճանապարհից շեղվեցինք ու այնուհետև շրջվում եւ վերադառնում ենք դեպի իսկական ուղին։ Սա մեր կյանքի ուղին է, ամեն մարդ սխալական է եւ սխալը մարդունն է։ Աստու խոսքն ասում է, արդար չկա, մեկն էլ չկա, բայց ինչպես անիրա որդի առակը, առակի մեջ այդ կորած որդին խելքի է գալիս, սա նույնն է, ինչ մենք մտածենք, որ որտեղից մեր ճանապարհը շեղվեց, ուր են գնում և հիմա ուր ենք հասել, այստեղ երկու մոտեցում է առաջանում, առաջինը ուրիշներին ենք մեղադրում, երկրորդը մենք մեզ ենք մեղադրում։ Եթե ուրիշներին ենք մեղադրում մեր կյանքի անհաջողության, շեղումների համար, ինչպես Աթամն, որ ասաց, «Եվան տվեց այս պտուղը, որ կերա»։ Եվ Եվան էլ ասաց, «Օձը խաբեց ինձ և ես կերա»։ Եթե այդպիսին ենք, դրախտից դուրս կմնանք։ Իսկ եթե մենք մեզ ենք մեղադրում մեր մեղքերի համար և գիտակցում ենք մեր մեղքերը, մեր սխալները և զղջում ենք, այն ժամանակ պետք է վերադառնանք ուղիղ ճանապարհ և դա ապաշխարության միջոցով է։
Ինչպես որ անարակ որդին զղջում է, գնում է իր հոր մոտ խոստովանում է եւ հայրը գտում ու ներում է, այնպես էլ եթե մենք գիտակցենք եւ զղջանք եւ խոստովանենք մեր մեղքերը, հայրն էլ, հայր Աստվածն էլ մեզ կների։ Այս գիտակցությունը եւ խելքի գալը շատ կարեւոր դեր ունի մեր կյանքում։ Ինչպես ճանապարհի եզրին նստած այդ կույրը, որ աղմուկ աղաղակ է լսում եւ հարցնում է, թե ինչ է, եւ ասում են, որ Հիսուսն է անցնում այստեղից, եւ վեր է կենում եւ կանչում է բարձր ձայնով. Հիսուս, Դավթի որդի, օգնիր ինձ։ Ինչու? Որովհետեւ գիտակցում էր, որ իր բոլոր դժբախտությունները, իր բոլոր աղքատությունները իր կուրության պատճառով է, եւ Հիսուսն բժշկում է նրան։ Մի ուրիշ օրինակ Սավուղն է, որ մեծ նախանձախտրությամբ հալածում էր քրիստոնյաներին եւ մտածում էր, որ Աստուն է ծառայում, բայց երբ Դամասկոսի ճանապարհին Հիսուսի լույսը երևաց, Տերոջ լույսը նրա հոգու խավարը ցրեց եւ նա իսկույն իր կուրությունը հասկացավ եւ Տերը նրան բժշկեց եւ Սողոսը դարձավ Պողոս։ Սիրելիներ, քույրեր, եղբայրներ, մեր դերը շատ մեծ է եւ կարեւոր։ Մենք պետք է Տերոջ ճանապարհը պատրաստենք եւ հարթենք նրա շավիղները, դեպի մարդկանց հոգիներն ու սրտերը։ Բայց ինչպես։ Ռոմեացի 12-րդ գլխում 2-րդ համարում այսպես է ասում. «Եվ այս աշխարհի կերպարանքով մի կերպարանվեք, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք լավը եւ թե ինչ է Աստու կամքը, բարին եւ հաճելին եւ կատարյալին»։ Պատասխանը այստեղ է. Հովանու ավետարանի 3-րդ գլխում 16-րդ համարում. «Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչեւ իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա»։ Ուրեմն գլխավորը Աստու համար մարդու փրկությունն է, եւ ճանապարհ պատրաստելու համար պետք է գլխավոր ճարտարապետի ծրագրով շարժվենք։ Պետք է նրա աչքերով նայենք, պետք է Աստու աչքերով նայենք մարդ արարածին եւ Աստու սիրտը հասկանանք։ Անառակ որդու առակի մեջ հայրը դեռ հեռվից զավակին տեսավ գութը շարժվեց եւ ընթարաշ գնաց։ Վստահ եմ, որ ծնողները, հայրերը, մայրերը, երբ որ աղոթքի նստեն, առաջինը իրենց կորած զավակի համար են աղոթում, իրենց կույր, իրենց մոլորած, իրենց հանցագործ կամ հիվանդ զավակի համար են աղոթում։ Ուրեմն բոլոր զավակներն ենք Աստծոնը, ինչպես որ մենք մեր ծնողների զավակներն ենք, լինի չար կամ բարի, լինի հնազանդ թե անհնազանդ, մենք էլ մեր Աստու զավակներ ենք եւ բոլորիս հոգ է տանում ինքը եւ բոլորիս է սպասում Տերը, ինչպես որ հայրը սպասում էր իր անառակ կորած որդուն։ Դրա համար է Տերոջ ճանապարհ պատրաստելիս բոլորիս համար, բոլորի համար կարևոր է մենք նույնպես աղոթենք, թե հարազատի, թե բարեկամի, թե ընկերի եւ թե թշնամու, նեղիչի եւ հակառակորդի համար, որպեսզի լույսը սփրենք նրանց ճանապարհին, որպեսզի գիտակցություն գան, որպեսզի իրենց մթագնած ուղեղը սթափվի, իրենց խավարը փառատվի, իրենց կույր աչքերը բացվի եւ հետեւաբար տեսնեն իրենց գնալու ճանապարհը, որ ճանապարհով են գնում եւ այդ ճանապարհի վերջը տեսնեն, որ դեպի կորուստա եւ վերադառնան դեպի ուղիղ ճանապարհ, ինչպես լուսավոր է Հիսուսը իրենց հոգին, ինչպես որ Հիսուսը լուսավորեց Սողոսի հոգին եւ նա դարձավ Պողոս։ Հովանես 10-րդ գլխի 10-րդ համարում այսպես է ասում. «Գողը գալիս է միայն, որպեսի գողանա, սպանի եւ կորստյան մատնի, ես եկա, որպեսի կյանք ունենակ եւ առավել եւս ունենան»։ Աստու անառակ որդիներից, ուղիղ ճանապարից, շեղվածներին, Սատանան իրենց հոգեվոր տեսողությունը գողացել է եւ կուրության մատնել։ Այսինքն, եթե մարդ գող է կամ մարդասպան կամ թալանչի, նախ նրանք իրենք թալանված են։ Թալանված են չարից եւ Սատանայից։ Սատանան գողացել է նրանց փրկությունը, նրանց սրբությունը, արժանապատվությունը, հայրենասիրությունը, սերը, ընտանիքը, գործը, բարի համբավը եւ այսպես շարունակ։ Եվ Աստու աչքերից նայելով
Եվ աստու սիրտը հասկանալիս պետք է մեր գութը շարժվի այդ կորած ոչխարների համար, ինչպես որ հոր գութը շարժվեց իր կորած որդու համար։ Եվ այս սրտով ու հոգով աղոթենք, ասում է գթած եղեք, ինչպես որ ձեր հայրը գթած է, մեր գթառատ աղոթներով լուրջ սփրենք մթակնած մտներին ու հոգիներին, խավարը ճեղքենք, սա սատանայի գերիներն են, որ պիտի խավարը մեր աղոթներով ճեղքելով սատանայի գերիներին ազատենք, սա հոգևոր պայքար է, ինչպես Եփեսասից 6-րդ գլխում է ասվում, մեր պատերազմը մարմնի ու արյան դեմ չէ, այլ երկնքի զորությունների դեմ։ Ուրեմն մեր մտքի նորոգությամբ նորոգվենք, եւ ինչպես որ Ռոմացի 12-րդ գլխի 21-րդ համարն է ասում, թույլ մի տուր, որ չարը հաղթի քեզ, այլ բարիով չարին հաղթի։ Սիրելիներ, այս գթառատ աստվահաճո աղոթները մեր ժողովրդի համար շատ կենսական են եւ այս օրերին իսկապես կարեւոր, որպեսզի խավարը հալածվի եւ խաղաղություն ու սեր ու եղբայրություն մեր ժողովրդի եւ մեր երկրում հաստատվի, որպեսզի աստու գութը շարժվի մեր աղոթներով մեր ժողովրդի եւ ազգի նկատմամբ, որպեսի լույսը նրանց կուրությունը փառատի եւ բոլորս մեկ սիրտ եւ միաբան մեր երկիրը կառուցենք միասնական սիրով եւ հոգատարությամբ։ Բարուքի թղթում 4-րդ գլխում 4-րդ համարը այսպես է ասում. Երանի է մեզ Իսրայել, որովհետեւ գիտենք թե ինչն է հաճելի Աստծուն։ Աղոթում ենք Տեր Աստված, մեր աչքերը բաց, որպեսի քո Սուրբ եկեղեցու զավակներ, որ ամեն մարդու նայեն քո աչքերով, ով Տեր, երկար թե կարճ, տկեղ թե սիրուն, չար թե բարի, բոլորը քո համար քո զավակներն են Տեր, սովորեցրու մեզ քո աչքերով տեսնենք, սովորեցրու մեզ գթառատ լինենք, մեր սիրտը լցրու գթությամբ, որ քո սրտով եւ քեզ հաճելին աղոթենք, Տեր, մեզ աղոթել սովորեցրու քո Սուրբ որդուդ Հիսուսի անունով. Amen.